Վերջին հարցի պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը, երբ խոսում էր Թշնամու կողմից մեր տարածքը օկուպացնելու մասին, խոսքը 41 քառակուսի կիլոմետր տարածքի մասին է, նա նաև հողում արեց միջազգային հանրության, ասելով, որ միջազգային հանրությունը մեզ անդադաշում է, ասում է, որ առաջին պատերազմից հետո մենք մեր վերահսկողության տակ ունենք խորթային Ադրբեջանի որոշակի տարածքներ, և այս համատեքստում կարևոր է դելիմիտացիան, դեմարկացիան, ու ասաց, որ մենք ընդունում ենք միջազգային հանրության այդ, այսպես ասած, կոչերը։ Ինչ եք կարծում, արդյոք սա նշանակում է, որ օրակարգում մեր իշխանությունների կա փոխանակման հարց, և այդ 41 քառակուսի կիլոմետրը մենք ի վերջո փոխանակելու ենք, այսպես Նիկոլ Փաշինյանի անդադ նշած անկլավների հետ։ Շնորհակալություն։ Նախ թույլ տվեք մի փոքր ծավալում պատասխանեմ։ Առաջին հերթին նմանօրինակ որակումները նշանակում են, որ իշխանությունները հանցավոր անգործությամբ են զբաղված։ Յոթերորդ գումարման ազգային ժողովը հայտնի էր նրանով, որ ազգային ժողովի պատմության մեջ ամենամեծ գործուղումների ֆոնդը ուներ բյուջեում դրված։ Բայց արդյունքում 44-օրյա պատերազմի ընթացքում չեղավ գոնե մեկ երկիր խորհրդարանի կամ գործադիրի մակարդակով, որը հիմնարար երեք սկզբունքներից ուժի կիրառումը իր հայտարարության մեջ հստակ ներկայացներ։ Նույն պատմությունը մենք ունենք այս շաբաթ ծավալված իրադարձությունների հետ։ Չկա որևէ մի հասցեական հայտարարություն։ Եթե ոնց է ստացվում, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իր կուսակցական դիվանագիտության խողովակներով կարողանում է ստանալ եվրոպական ամենամեծ կուսակցությունների խմբի ԵԺԿ-ի բավական հասցեական հայտարարություն, իսկ ամբողջ պետական ապարատը խորհրդարանական դիվանագիտության հետ մեկնեղ, դա չի հաջողում։ Ինչ վերաբերում է դեմարկացիային և դելիմիտացիային, թե հասարակությունը, թե փորձագիտական հանրույթը և թե պատգամավորները, ընդ որում ես պահգայում, ես վստահ եմ, որ նաև իշխանական պատգամավորները որևէ բան չգիտեն, չեն կարող գնահատական տալ մի գործընթացի, որի մասին որևէ տեղեկատվություն տրամադրված չի, ինչ տրամաբանությամբ է իրականացվելու է դեմարկացիան։ Այդ ոնց է ստացվում, որ փաստացի ուժի կիրառման սպառնալիքի տակ է Հայաստանը մտնում դեմարկացիայի գործընթացի մեջ։ Ինչ պայմաններով, ինչի դիմաց, ինչ գաղտնի պայմանավորվածությամբ, հիշեցնեմ, որ այն իրավիճակը, որը մենք ունենք հիմա Սյունիքում, անցյալ տարի, ինչպես Նիկոլ Փաշինյանը ինքը ընդունեց, իր միանձնյա հրամանի արդյունքն է, զորքերի նահանջի հրամանը Սյունիքից, միանձնյա, որ իրավունքը ինքը միջայլոց չուներ։ Նշեմ նաև, որ նույնիսկ այսպես ասած տնային աշխատանքը կատարելիս է թերանում իշխանական խունտան։ Այդ ոնց է ստացվում, որ գրեթե մի տարի իշխանական թիմը ուսումնասիրում է խորհրդային քարտեզներ հասկացությունը, եզրույթը, բայց երեք Facebook-ում հայտնի դարձավ, որ օրինակ Գորիս Կապան ճանապարհը գտնվում էր Սովետական Հայաստանի սահմաններում, առկա է փաստաթուղթ Քոչինյանի ստորագրությամբ, որը բնականաբար ունի նաև վերադասի հիմք, նկատի ունեմ սովետական իշխանությունների հիմք, դա չէր կարող լինել միայն Սովետական Հայաստանի կողմից հաստատված փաստաթուղթ։ Այդ ոնց է, որ գիտական հանրույթը, փորձագիտական խմբեր, այս նույն արձով զբաղվում է նաև լույս հիմնադրամը, իրենց մոտ հաջողվում է գտնել այդ փաստագրական հիմքերը, իսկ իշխանական ապարատը գործադիրով, խորհրդարանի փորձագետներով և այլն, դա չեն կարողանում անել։ Այ, այս իրադրության մեջ ենք։